Միացյալ Նահանգներում սահմանադրության մեկ օրինակը տրված է այնպիսի տեղ, որ նույնիսկ միջուկային հարձակումների դեպքում այն իջնում է ներքև խորը փոսի մեջ եւ ապահով հեռավորության վրա, որբիսի հետո եթե հանգարց ամեն ինչ ավերված լինի, բայց մարդիկ այնուամենայնիվ մնան, իրենք հնարավորություն ունենան այդ սահմանադրությամբ առաջնորդվելու։ Հայաստանում սահմանադրությունը երբեք էլ այդքան արժևորված չի եղել, ինչպես բերված օրինակում։ Մայր օրենքը Հայաստանում մշտապես կիրառվել է ըստ նպատակահարմարության։ Հայաստանում կառավարման խորհրդարանական համակարգին անցման վերաբերյալ մեդիա կենտրոնի նախաձեռնությամբ կազմակերպված քննարկման ժամանակ փորձագետները հիմնականում այն կարծիքին էին, որ Հայաստանում սահմանադրություն փոխելու հասարակական անհրաժեշտություն չկա։ Բացի այդ, այս շրջանում խորհրդարանական համակարգին անցումը հեղի եւ վտանգներով ռիսկային են մի շարք դրույթներ։ Իհարկե առաջին մտահոգիչ հանգամանքը դա նոր ընտրական մեխանիզմի հոդվածն է այդ ընտրությունների երկրորդ փուլը, որը իմ կարծիքով դեռևս նոր խորհրդարանական համակարգի անցնող եւ նոր ժողովրդավարության համար իմ կարծիքով շատ վտանգավոր է, որովհետեւ ժողովրդավարական գործընթացները իրականում զարգանում են երբ կան հակակշիռներ, իսկ երբ իշխանության մեծ մասը զբաղեցնում է մեկ քաղաքական ուժ, այդ դեպքում այս կայունությունը ավելի շուտ լճացում է, քան ժողովրդավարության կայունություն։ Կայուն մեծամասնություն կարելի է ստեղծել կոալիցիա ձևավորելով։ Ինչու հենց զուտ երկու կուսակցությունների միջև պետք է տեղի ունենա ընտրություն։ Բացատրեմ ինչու՞մն է բանը։ Օրինակի համար, ասենք թե ես կոմունիստական կուսակցության կողմնագից եմ։ Իմ նախընտրած կուսակցությունը զբաղեցնում է երրորդ տեղը։ Սակայն չի ձևավորվում կայուն մեծամասնություն եւ տեղի ունենում երկրորդ փուլ։ Անցնում են աջակողմյան գաղափարախոսություն ունեցող երկու կուսակցություն։ Օրինակի համար ԲՀԿ, ՀՀԿ։ Հիմա ես ինչ երկրորդ շանսն եմ ստանում, որ հիմա ես իմ գաղափարախոսությունը մի կողմ տնեմ, սոցիալիստական եւ ընտրեմ աջակողմյան ԲՀԿ-ի եւ ՀՀԿ-ի միջև։ Դուք չեք գտնում, որ դա աբսուրդ է։ Չեմ բացառում, որ սահմանադրություն փոխելով նախ եւ առաջ իշխանությունները վերարտադրության հարց են փորձում լուծել եւ այն հանգամանքը, որ չկա հասարակական քննարկում, քաղաքացու շահերն ու խնդիրները չեն հաշվի առնվում, գործընթացը դարձնում է ավելի կասկածելի։ Լուրջ հանրային քննարկումներ պիտի լինեն հասկանալու համար, թե մոտավորապես ինչ դրույթներ են լինելու մեր ապագա ընտրական օրենսգրքում։ Պետք է հաշվի առնել այն հանգամանքը, որ քաղաքացիները եւս հետաքրքրված չեն այս փոփոխություններով։ Գյումրին բացառություն չէ։ Երևի հոգնել են արդեն մարդիկ քաշքշուկներից։ Հիմա էլ այս սահմանադրությունները շատ լավ կրնան իրանք ղեկավարել, բայց ժողովրդին իրանք չեն հաշվի առնի։ Կարծիքով նույնն է լինելու, այս երկրում ոչ մի բան չի փոխվի։ Եթե փոխվի, այն ժամանակ կփոխվի, երբ որ այստեղ մեր ժողովրդի մեջից ընտրյալը լինի։ Երևի հնարավորություն կուզեն, որ նորից շարունակեն մնալ էլի, հեչ տեղնի մնալը։ Հիմքեր ունենան, որ մնան։ Այդ կառավարության հարկավոր է փոխել, Սերժին հատկապես։ Հիմիկվա սահմանադրությունը որ կա, այդ կանն էլ այդ սահմանադրության օրենքներով եւ կարգով չեն շարժվում, իսկ ինչ վերաբերվի փոխվելու համար, փոխվելն է ինձ թվում է միևնույն է, փոխվի թե չէ, մեկ է նրանք անում են այնպես, ինչպես ուզում են։ Ղեկավարները փոխվեն, ոչ թե սահմանադրությունը։ Չեմ հետաքրքրվում ու ես այդտեղ առանձնապես չեմ տեսնում էլ այդ շահակրկիր ինչ-որ մի բանը, որ շրջադարձային, թեկուզ մինիմալ փոփոխություն լինի դրա մեջ։ Փոխվի նույն բանը, ոչ մի բան չփոխվի, դրա համար չեմ հետաքրքրվում։ Քանի տարի փոխում են, բայց արդյոք չկա։ Էլ ինչու հավատամ։ Բռնատիրական երգիր է աղջիկ ծանցու։ Բաղրամյան 26-ում տեղի ունեցած հանդիպումները Սեյրան Մարտիրոսյանը համալում է իմիտացիա, որը ոչինչ չի տալիս հասարակությանը եւ ոչինչ չի փոխում գործընթացում։ Այդպիսի քննարկումները պետք է նախորդեին մինչև տեքստը լինելը եւ ոչ թե հաջորդեն տեքստը լինելու։ Սովետական միության հոդ է գալիս։ Պատերազմական իրավիճակում երկրին հարկավոր է ուժեղ նախագահ, ուժեղ վարչապետ, ուժեղ օրենսդիր մարմին։ Նոր սահմանադրությունն այդ հնարավորությունը չի տալիս։
Արդյոք այս ռիսկերը իշխանությունները հաշվի չեն առնում, արդյոք հնարավոր վտանգներն իշխանական կուլիսներում չի քննարկվում։ Անդրադառնալով այս հարցին բանախոսները կարծիք հայտնեցին, որ իշխանությունները կտրված են ժողովրդից, շատ հաճախ նրանք ռեալ պատկերացում չունեն իրականում ինչ է կատարվում եւ իրենց գործողությունները ինչպիսի վտանգներով են հղի ժողովրդի եւ պետության համար։ Թող տեսա մեծախոսություն չէ, բայց չեն գիտակցում լիարժեք կորել։